Հայաստանի եւ Իրանը կստորագրեն համաձայնագիր։ Ըստ Որիսյունիքի մարզը 5 տարով վարձակալությամբ արոտավայր էր կտրամադրի Իրանի արևելան Ադրբեջան նահանգին, մի քանի հազար գլուխ մանրու խոշոր եղջերավոր անասուններ առածեցնելու համար։ Այս մասին հաղորդում է Իրանի պաշտոնական IRNA տեղեկատվական գործակալությունը։ Արոտավայրերը, որոնք պետք է տրամադրվեն Իրանի հովիվներին, մեծ նշանակություն ունեն ոչ միայն Սյունիքի գյուղացիների համար։ 16 օկտոբրին հիմնականում Ջերմուկի Կեչուտի գնդեված համայնքի բնակչությունները ու իրենց համար շատ կարևոր նշանակություն ունի առաջինը եւ անասունների առաջացման համար եւ արտավայրերը որպես հետագայում խոթունձի տարածքներ օգտագործելու համար։ Օրինակ Ջերմուկը Կեչուտի հետ միասին մոտ 150 ընտանիք անասուններ են պահում, շուրջ 1250 խոշոր եղջերավոր անասուններ եւ 395 այծեր ոչխար։ Ալպյական մարգագետիններ են հատվածը։ Ամբողջությամբ կանաչ տարածք, ոչ մի անապատային Սյունիքին բնորոշ այդ ռելիեֆը չունի, ու ամբողջությամբ արոտավայրեր են։ Մեր ժողովուրդ հենց այդտեղից է օգտվում։ Եթե 5000 գլուխ ոչխար լինի անասուն, չգիտեմ, ինչ ուզում է լինի 5000 գլուխ, եթե անասուն բերեն առածեցնեն այդ հատվածում, մեր բնակցությունը ոչ մի բան գյուղատնտեսությամբ ուղղակի չի կարող զբաղվել, անասնապահությամբ չի կարող զբաղվել, որովհետև ինչպես Սյունիքի մարզպետը նշեց, այդ տարածքները վարձակալությամբ են հանձնվելու են մարդկանց, ովքեր գալու են այդտեղ անասնապահությամբ զբաղվել։ Իսկ եթե վարձակալությամբ տրվեն, բնականաբար կարգելվի արդեն այս կողմի գյուղատնտեսությունը, գյուղացիներն զբաղվել գյուղատնտեսությամբ, անասնապահությամբ։ Բնապահպանության փորձագետ Արման Վերմիշյանի համոզմամբ նման նախագիծը մարզի տնտեսության համար հետընթաց է նշանակում։ Եթե նայում ենք արտադրություն, հա, գյուղատնտեսությունը կոնկրետ որ դիտարկում ենք, ոչխարաբուծություն օրինակ, հա, ունենք արոտ, ունենք ոչխարներ, որ առածեցնում ենք այդ արոտում, ստանում ենք միս, չգիտեմ, բուրդ եւ այլն, որը իրացնում ենք։ Այս պարագայում մենք ոչխարը վաճառում ենք Իրանին։ Իսկ հիմա ինչ է ստացվում, եթե մենք արոտը տալիս ենք վարձով, իրենք իրենց ոչխարները բերում առածեցնում եւ տանում են, կոպիտ ասած տեխնոլոգիական շղթայով մի շղթա իջնում ենք դեպի ներքև։ Այսինքն արոտը փոխանակում մենք օգտագործենք, դարձնենք արդյունք եւ արդյունքը վաճառենք, մի օղակ իջնում ենք դեպի ներքև։ Սյունիքի արոտավայրերը Իրանին վարձով տալու դեպքում կտուժի ոչ միայն Սյունիքի անասնապահությունը։ Մենակ անասնապահությունը պետք չի սահմանափակվել, նայենք մի ուրիշ տեսանկյունից։ Համեմատի հետաքրքիր սոցիալական երևույթ կա Ջերմուկում ու հարակից գյուղերում, Կեչտում եւ Գնդեվազում։ Գարնան հետ զուգընթաց եւ բույսերը սկսում են արդեն իրենց վեգետացիոն շրջանը, կերաբույսերի շատ մեծ քանակություն կա այդ հատվածում։ Ու ժողովուրդը մոտ 20-30% հիմնականում բավական մեծ թիվ է դեպի մոտ օրական իմ հաշվարկներով մոտավոր 200-ից 300 մարդ օրական բարձրանում է շատ ստար բանջար հավաքելու։ Ու յուրաքանչյուրը միջինը 25-ից 30 կիլոգրամ հավաքում է։ Այսինքն օրական մի քանի տոննա այդ հատվածից բանջար խոտակեր ուտելի կերաբույսեր են հավաքվում։ Ու ապրիլի կեսից մինչև հունիսի վերջ ընկած հատվածում, այսինքն 2 ամիս եւ կես օրական մի քանի տոննա ուտելի խոտաբույսեր այլևս ժողովուրդը այդտեղից չի հավաքվի։ Տնտեսական վնասը նաեւ հաշվենք, ոչ միայն հաշվենք, թե անասնապահությունը ինչ վնաս է տալու։ Դա միայն մի կողմն է, չերևացող կողմը, որ սոցիալական սովորույթի պես արդեն զանգվածային ժողովուրդը դուրս է գալիս բանջար հավաքելու, անկախ սոցիալական խավից։ Հիմա Հայաստանում այնպիսի իրավիճակ է, որ գյուղատնտեսությունը չնայած տարեկան ինչ-որ տոկոսներով աճեր ցույց է տրվում, բայց ընդհանուր մենք տեսնում ենք, որ բավականին վատ վիճակում է գտնվում եւ իսկապես քայքայվում է։ Գյուղացին քայքայվում է, գյուղացիական տնտեսությունը քայքայվում է։ Ապացույցը, որ որևէ տեղ, եթե ուզում ես հանք բացես, անմիջապես գյուղացիները ուզում են դառնալ հանքափորներ։ Սա այն ամենավտանգավոր տենդենսն է, որը վերջին տարիներին մենք տեսնում ենք։ Հիմա տեսեք ինչ է ստացվում։ Մենք ոչ միայն հանք բացելով ենք գյուղացուն կտրում իր աշխատանքից, այլ նաև բերում ենք օտար երկրյա ինչ-որ մարդկանց, իրանցիների, հա, որոնք իրենց ըստ այդ տվյալների իրենց ոչխարները պետք է բերեն, իրենց անասունները պետք է բերեն եւ այնտեղ առածացնեն։ Այսինքն մենք ոչ միայն հանքագործությամբ ենք գյուղացիներին հեռացնում գյուղատնտեսությունից, այլ նաեւ ուղղակի ձևով արտավարերը տալիս ենք Իրանի քաղաքացիներին։ Այսինքն սա ինչ է նշանակում, որ
գյուղացիների մոտ եւս մեկ ալիք կլինի այդ հատվածում, որ թողնեն ուղղակի հուսալքվեն եւ մերվեն այդ խնդրի հետ, որ իրենք այլևս այդ տարածքներում չեն կարող զբաղվել անասնապահությամբ, դառնան կամ հանքափոր կամ չգիտեմ, ինչ որ մի այլ տարբերակ գտնեն կամ համատարած գաղթեն դեպի քաղաքներ։ Միտումն այնպես է, որ գյուղացիներին զրկում են, իմ կարծիքով է դա, գյուղացիներին զրկում են իրենց ավանդական գյուղատնտեսում զբաղվելու հնարավորությունից, որպեսզի գյուղացին զբաղվի հանքարդյունաբերությամբ։ Եթե այսպեսին է ծրագիրը, ուղղակի հանցագործություն է։ Ինչպես ասում են, ամեն երկ երկրին մնում էր, որ իրանցիներին բերեինք մեր սարերը, թողնեինք, որ այստեղ ապրեին, չգիտեմ, շատանային, գուցե վաղը մյուս օրը գյուղեր արդեն կհիմնվի, հետո էլ ստիփաց պետք է լինենք մտածել, թե ինչպես եղավ, որ այսպես կտրուկ փոփոխություններ եղավ ազգաբնակության հետ կապված։ Ես կարծում եմ, որ գոնե ազգային անվտանգության հետ կապված մարմինները պետք է այս կարգի հարցերի վրա գոնե ուշադրություն դարձնեն։ Թրշկան քաղաքացիական նախաձեռնությունը նամակ է ուղարկել ազգային անվտանգության ծառայություն, առաջարկելով պարզել, թե արդյոք Իրանի արևելյան Ադրբեջան նահանգին հայկական մարզի հողերը վարձով տրամադրելու նախագիծը ազգային անվտանգության առումով սպառնալիք չի ներկայացնում։